Բարգավաճ Հայաստան կուսակցության հրավիրած այնուհետև չեղարկված հանրահավաքին ներկայացավ միայն ժառանգություն կուսակցությունն ու Ռաֆի Հովանեսյանը։ Մոտ 3 տասնյակ համախոհների ու լրագրողների ներկայությամբ Ռաֆի Հովանեսյանը բացատրեց երկրի հանրահավաքն էր, որ չնայած ԲՀԿ-ն ու ՀԱԿ-ը չեղյալ էին համարել իրենք ոչ։ Նույն երկակիությամբ ժառանգությունը պնդում էր, իրենք երկրը չեն լքել, չնայած ավելի ուշ հայտարարվեց, երկրն այլևս չկա։ Ցավում եմ ասել սակայն, որ այս դրությամբ այսօրվա բահով Երյակ գոյություն չունի։ Քաղաքական ապահարզանի մասին հայտարարությունը Ռաֆի Հովանեսյանը չմանրամասնեց, միայն պնդեց, որ հրապարակում են, իսկ երյակի գործընկերներն իրենց հետ չեն։ Մինչև այս ՀԱԿ-ն արդեն հայտարարել է առանձին գործողությունների մասին։ Երյակը չլքած, բայց երյակի մահվան մասին գուժող ժառանգության ղեկավարը առաջիկայում ՀԱԿ-ի միջոցառումներին չի մասնակցի, քաղաքում չի լինելու։ Ժառանգությունը սակայն որոշել է, որ իր անդամները ովքեր կմնան Երևան, Երևանում անպայման կմասնակցեն, բայց մենք գնալու ենք Չինարի, գնալու ենք սահմանային շրջան, եւ այդ օրը մենք մեր հարկանկի դուրքը պիտի մատուցենք զոհերին հենց այնտեղ։ Ռաֆի Հովանեսյանը հանրահավաք ասուլիսին հայտարարեց, որ իրենք այլևս խաղ չեն խաղալու։ Ժառանգությունը պատրաստվում է պայքարը շարունակել անկախ ընդդիմության ծրագրերից։ Ժառանգության այս հայտարարությունն ազդարարեց 2013-15 քաղաքական սեզոնի ընդդիմադիր քարյակի ավարտը։ Անցած հոկտեմբերին այն դարձավ երյակ, հոյիդան հեռացավ, այս շաբաթը որոշեցին ինքնուրույն ու առանձին գործել մնացած երեքը։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։